Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Սաթենիկի եւ Արթուրի ավակ որդին Հարությունը 5 տարեկան էր, երբ դասյարակչուհին Սաթենիկին հայտնեց իր մտահոգությունները։ Ասաց, որ Սաթիկ ջան, չի կարողան երեխան հատակից վեր կենալ ձեռների օգնությամբ, ասացի, ոնց կարող ասացի, ինքեր Սոնա։ Ասաց, հա, մի հատ իրան շշկի տար, կտեսնես, որ ինչ որ մի խնդիր ունի։ Ընտանիքը դեռ չէր հաշտվել Հարությունի առողջական խնդիրների հետ, երբ կրտսեր որդու մոտ նկատվեցին նույն ախտանշանները, որոնք առկա էին ավակ որդու մոտ։ Իրանն էլ տարա գենետիկ, նույն հիվանդությունը հաստատվեց երկուսինն էլ իրար հետ։ Էրեբունի վարչական շրջանում վարձակալական հիմունքներով ապրող 5 հոգանոց ընտանիքը, որի բոլոր անդամները երազում են այն օրվա մասին, թե երբ իրենց ուժերով ամուր կանգնած կտեսնեն երկու տղաներին, այսօր երկրի TV1 Talk Show-ի տաղավարում են։ Կծկված պայքար, կիսաբաց լուսամուտներից ներս։ Սա ժառանգական գենետիկական հիվանդություն է, Դյուշենի Բեկերի մկանային դիստրոֆիա համախտանիշը, որը ժառանգվել է եւ երկու երեխային էլ ժառանգվել է։ Փաստորեն 1.7-ից էլ երեխայի մոտ մկանային համակարգը նորմայի մեջ չի եղել։ Այո, ավելի շուտ էլ պետք է քայլեր։ Ըստ համախտանիշի եմ ասում, ուղղակի երևի տան պայմանները չի ներել, որ մայրիկը շուտ նկատի եւ դայակը ավելի շատ երեխաների հետ համատելով միանգամից է նկատել։ Ձեր առաջին երեխան էր, որ ուզում եմ հասկանալ, փորձ ունեցել եք երեխայի, թե Այո, իհարկե, աղջիկ եմ ունեցել առաջինը, աղջիկը մեծ է, 20 տարեկան է հիմա։ Հա, տղա չեմ ունեցել, ու ունեցել եմ Հարութին, հա։ Այսինքն աղջկա դեպքում գիտեիք ինչպես է լինում, ինչպես են չոճանում, ինչպես են քայլում։ Այո, եւ նույնիսկ այդ դեպքում չոճ չեն կարել, չեմ արել։ Խադունոկով այ երեխան տենց տան մեջ փոքր էր էլի սենյակը, հնարավոր չէր չոճ։ Բոլոր մայրիկների չեմ սիրել չոճ որանի։ Քայլակը եւ չոճը անհամեմատելի են։ Իրականում չոճ անող երեխան շատ ամուր մկանային համակարգ է ունենում եւ դա բնության կանչն է չոճը։ Իսկ քայլակը ինքը արհեստական միջամտություն է եւ նույնիսկ մենք չենք կարող գնահատել քայլակի եւ ողնաշարի համագործակցությունը ինչպես կընթանա։ Բայց շատ են օգտագործում։ Գեցեք, Տիկին Մերաբյան, շատ ճիշտ եւ գրագետ մեկնաբանություն արեցիք, ես էլ էի ուզում ասել եւ կոչանել, որ մենք պետք է մոտ լինենք բնությանը։ Այո, երեխան չոչանելով զարգացնում է իր մկանները եւ ավելի պատրաստ է լինում առաջի քայլերն անելու եւ ավելի ճիշտ է առաջի քայլեր անում։ Վերականգնողականում Հարութին էի տանում, ճիշտ ասած, հա, մոտ մի տարի, երկու տարի տարել եմ, հետո չտարա, ճիշտ ասած, դժվար էր ինձ համար տրանսպորտը էլի, ինչպես միշտ, բայց որ օգուտ չտեսա, ազնությամբ չտարա, Արմանին հերթագրել էի, կանչեցին, այդ ժամանակահատվածում ամուսինս ասեց, տանում ենք ընդեղ, ոնց որ երեխեն չի քայլում, հենց տարանք վերականգնողական Հարութին, ինքը դանդաղ քայլում էր, ազնությամբ էլ չքայլեց։ Չգիտեմ ինչն էր խնդիրը, թե երևի իր հիվանդությունը պետք է տենց լիներ, թե ինչ չեմ կարող ասել։ Տենց ամուսինս ասեց, որ Հարութը տենց հա Արմանին էլ չենք տանի, թող երեխեն քայլում է, ինչքան կարող է, այնքան քայլի։ Տենց ամուսիները որոշեցինք, ու երկար տարի ինքը քայլեց Հարութից, իրա մոտ նորա։ Ողնաշարի խնդիր չունեն երկուսն էլ, հա, ձերքերի ունեն թույլը, Հարութինը շատ թույլ է ավելի, քան Արմանինը դեռ։ Հետո չգիտեմ։ Ամլա տղա էս բան։ Ահա։ Այս այ չեմ բր։ Այսինքն։ Լավ, հիմա վեր մատերը տարա, ոնց է իբեն։ Ինչքան կարա։ Չէ, սպասի։ Բեր, բեր։ Բեր, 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 բեր։ Ամ ծունը բռնի։ Ծունը դ մի բեր։ Ինչ հետաքրքիր է, որ եղբայրներից մեկը ձեզ նույնիսկ ուղղություն էր տալիս, թե ինչ անել, որ դեռ գիտի։ Իրանել եմ արել նույնը, դրա համար գիտի։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։
ես հավատացած եմ, որ բնակարանը հարմարեցված չէ երեխաներին, որ հարկերի խնդիրը լուծված չէ, այսինքն որ պետք է երեխան թե սայլակով է գնում, աստիճան չլինի, բարձրացածը չլինի։ Իզուր ենթադրություններ մի արեք Տիկին Մերաբյան, եկեք նայենք էկրանին, տեսեք թե ինչքանով է ձեր ասածը համապատասխանում իրականությանը։ Ապրում ենք Բարձով, արդեն այստեղ այս շենքում երկար տարիներ, մոտ 17 տարի։ Սկզբից առաջի մուտքում էինք, չէ, 4-րդ, հետո 3-րդ։ Վրասենյակում այս սեղանն է իմս, բոլորը տանտիրոջ կահույքն է, մենք տենց առավել ևս ոչ մի տենց վեճ չունենք։ Հիմնականում անցկացնում ենք Զալում, երեխաները այնտեղ նստում են, զբաղվում են իրենց գրքերով, խաղերով, տղաներս քնում են ստեղ երկուսով, աղջիկս էլ ստեղ, բայց ժամանակավոր է, մեկ-մեկ գալիս է ստեղ, մեկ-մեկ գնում է մամայիս մոտ։ Մեր շորերն է, այնտեղ պահարան չունենք, դրա համար այտենց դասավորվել եմ այնտեղ։ Խոհանոցից Սառնարանն այմը, այդ փոքր հեռուստացույցը, այդ սեղանը, աթոռները, այս ամբողջը տանտիրոջինն է, այստեղ գազի կալոնք են, շատ-շատ հին էր, ճիշտ ասած այս հարևանը սա տվել ժամանակավոր, ես փոխել եմ, որտեղ այս պատը փլվում է, այդ ամեն ինչը լցվել է այդեղ, շատ վատ է միանում էլի, ճիշտ ասած իրանց ընդեղ եմ ես դնում հաց, մեկ-մեկ հաբերում եմ էլ ստեղ, որ օդափոխվեն, շարժվեն։ Ոնց հասկանում եմ, հատուկ որևէ հարմարություն արված չի, որովհետև առաջին հերթին ձեր բնակարանը չի, երկրորդն էլ ոնց հասկանում եմ, հնարավորություն չունեք դա անելու։ Չէ, դուք ամեն օր երթուղային տաքսիով գրկած երեխային տարել եք դպրոց։ Այո, դա երկրորդ դասարանից Հարութին ես գրկած եմ, բարձացրել երրորդ հարկ, ամեն օր, ու բացակայել չենք սիրել, մենք պարտաճանաչ ես իմ երեխաներին տարել եմ դպրոց, տենց բան չի եղել։ Իհարկե կեցեք, խոնարհումս ձեզ, բայց դա տանջանք է, բայց դա ինչ կան կդիմանա այս ուժերը, այո, Տիկի Մերաբյան, լսում եմ ու մտածում եմ, ինչ կան կարող այս ծնողը դիմանա, ինչպիսի մեծ նվիրում ուզում է լինի, ծնողին էլ հսկայական օգնություն է պետք, ֆինանսական պայմաններ, վարձով բնակարան, չհարմարեցված ճանապարհներ, անմխիթար երթուղային տաքսիներ եւ երբեմն անտարբեր վերաբերմունք մեր մասնագետների կողմից, Բժշկուհի Մանուկյան, անմիջապես հարցը տամ, ասեցիք, որ ունեք Հայաստանում լավագույն մասնագետ, իսկ կան բուժման կամ լավագույն ապաքինման դեպքեր, եթե ունենք լավագույն մասնագետ։ Ես հիմա ուզում եմ ձեզ ուղղակի դիմել այսպիսի մի կոչով եւ ասել, եւ շատ ճիշտ ասես Տիկին Գևորքյանը, որ այստեղ թիմային աշխատանք է պետք։ Հավանաբար դուք չեք հսկվում ոչ մի նյարդաբանի մոտ, ինչպես արդեն ասեցիք, այ բաց թողումը այստեղից է եկել։ Եթե ես նորից ոչ վստահ եմ հիմա այս ասում, որովհետեւ գիտեմ, որ կան դեղորայք, որոնք լրացնում են այն սպիտակուցային բացը, որ ունի ձեր երեխան, այսինքն հիվանդությունն ունի, եթե դուք ստանաք դեղորայքային բուժում եւ հսկվեք ճիշտ գրագետ մասնագետի մոտ, գումարած վերականգնողական բուժումը, գումարած հոգեբանական աշխատանքը, ես կարծում եմ, դուք շատ երկարատև կկարողանաք մինչև կյանքի վերջ պահել երեխայի մկանային ապարատը այնպես, ինչպիսին հիմա կա, գոնե եթե ոչ ավելացնել, էլի, հասկանում եք, ես խնդրում եմ ձեզ, կոչ եմ անում Հակոբյան Արծրուն Վաղինակի, նյարդաբանության, մանկական նյարդաբան, ամբյոնի դոցենտ և հենց ին գիտական թեզը Դյուշենի և Բեկերի համախտանիշն է, այսօր ինքը համարվում է միջազգային բժիշկ, արտակարգ մարդ կոչումով բժիշկ։ Ես կարող եմ նաև միջամտել, կազմակերպել հանդիպում բժշկի հետ եւ անպայման բոլոր թղթերով իր մոտ գնացեք, որտեւ իրանից պետք է սկսվի ձեր հետագա գործողությունների ճիշտ բաշխումը։ Հիմնական աշխատանք չունեմ, ուղղակի ընկերս, մի քանի ընկերներ ունեմ, մեքենան տալիս են տաքսի, ոպ մի օրով, երկու օրով վարում եմ էլ, իմ համար են տալիս, ոչ թե իրանց ինչ-որ գումար եմ տալիս կամ, ուղղակի որպես մարդասիրական առումով, այո։ Եկեք շարունակենք լսել տղաներին։ Ամբողջ օրը մենք խաղում ենք լոգոներով, եկե լեգոներով, մի օր ինքն է կրում, մի օր ես։ Իրեն չեն ուզում խաղալ, հեռուստացույց են նայում։ Եկե գիրք ենք կատում, դասենք անում,
Հեքիաթ եմ կարծոսի, հեքիաթնից ավերջան սիրում եմ կարմի գրխազում երիկ խոզոքները։ Հատ այն խաղում, շայիր վերո վերսնում ենք։ Ու ասում ենք, որ թիվն է էտի։ Եթ հույ վերա ես կապուտիս ենք դեմ։ Իչ պտի մարմ։ Դու այդ կրով շարկի թիվը դնում ենք են կապուտ պանի վերա։ Ավարդում է ես խտի վրա սա կապուտ պանի դրած է, էտի աղթում։ Չորս։ Սնայի վերամում է։ Ես ում եմ։ Ես է, ես ում եմ։ Եթե մենք Հայաստանում ունենք նույնիսկ 100 երեխա առողջական խնդիրներով, որոնց հասարակությունը չի կարողանում պաշտպանի և աջակցի, ուրեմն մեր հասարակությունը իր խնդիրները չի լուծել։ Ինձ մնում է ընդամենը ձեզ մաղթել առողջություն առաջին հերթին դեմս ձեզ պարոն Արտուր, որպեսզի կարողանաք պայքարել, և խոսքս ու հորդորս բնականաբար վերջում ուղում եմ հեռուստադիտողին խնդրանքով, եթե հնարավորություն ունեք աջակցելու, ապա մենք պատրաստ ենք ձեր ու այս ընտանիքի միջև հերթական կամուրջը դառնալ։ Խնդրեմ, արձագանքեք 060 50 33 17, զանգարեք մեր խմբագրություն, կամ պարզապես աշխարհի ցանկացած կետից ձեզ համար ցանկացած պահի այցելեք մեր կայք և կատարեք առցանց նվիրատվություն www.kisabatslusamutner.com։ Այսօրվա համար այսքան, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը ինդիվիդուալ բուտիկ Նոբի, Թումանյան 15 և Դալմա Մոլ։